Ես եմ եր կան պատնա, ոչ ուզումա իշնի, ոչ էլ։ Պատերազմից հետո առաջին անգամ քարվաճարի շղթայի սարերում կրված տղաներն իջել են իրար գլխի հավաքվել արդեն հրադադարի հաստատումից հետո։ Ամենածանր 44 օրերն են հիշում, պատմում, մեկ տխրում, մեկ ծիծաղում։ Ամենադժվարը քարվաճարը թողնելն էր, ասում է 14 տարի քարվաճարում ծառայած փոխգնդապետ Տիգրան Գեղամյանը։ Մինչև օրս էլ դժվար է հավատալ այդ մտքին, որ մենք էլ բաճարը թողել ենք ու եկել ենք։ Այստեղ այդ է, ինչ ունենք, այդ ունենք։ Մինչև մարտական գործողությունների վերջին օրը, վերջին վայրկյանը պահել ենք, մենք ընդեղ ենք եղել։ Ագրած վերջին մարդը հեսա, այս մարդիկ են էլ իշնող, շտաբի պետը, տեղակալները, վաշտիրահանտարները, բոլորով ընդեղ ենք եղել։ Երեք զոհի ու մի քանի վիրավորի գնով այս գումարտակը կարողացել է գրավել կարևոր նշանակության բարձունքներ։ Երեք պոստ հետ ենք վերցրել։ Մեր կողքի զորամասի պոստերը հետ ենք վերցրել ու մինչև Քելբաջարը տալու օրը այդ բոլոր շղթան կողքի զորամասի պոստերն էլ հետը պահելա մեր գումարտակը։ Հրամանատարի հետ զրույցի պահին ներս է մտնում ավագ լեյտենանտ Տիգրան Գրիգորյանը, ով ոտքը կորցրել է պատերազմի 34-րդ օրը, հակառակորդի դիվերսիոն խումբը ոչնչացնելիս։ Եկիս ոտի հարցը պտի շուտ լուծենք։ Դեռ նստի, հենց դեռ նստի էլ։ Գիշերվա ժամը 10-ից 30 էր։ Այդ պահին չես մտածում էլի քո հետ էլ ինչ կլինի, կարևորը դու քո խնդիրը լիարժե կատարես։ Եվ առաջ գնացինք, առաջին է ես էի տրակա, ոտս վնասված, հետեցի կապ չունի, էլի շարունակել եմ ծառայությունը, անպայման էլ դա իմ պարտքն է, ինձ դեռ լիքը բան ենք թողել, որ պետք է հետ վեկանենք։ Անկուն գիշերներից ու ծանր օրերից հետո պատերազմի նման ավարտի հետ ավակ լեյտենանտը չի համակերպվում։ Պետք էս չլներ, որտև մեր են արածը կոպիտացած ջուրն այն է։ Տղաների կողքին մեղմ ժպտացողը սեդան է, պատերազմի առաջին օրվանից դիրքերում զորքին առաջին օգնություն է ցույց տվել, ծանր օրեր շատ է ունեցել, բայց չի հանձնվել։ Մինամյոտով շատ էին հարվածում, տենց լարված սպասում ենք, որ պետք է մահանանք, դաժե մտածում ենք, որ պետք է դեմքներս փակենք, որ անգամ վիրավորվելուց ճանաչելի լինեինք, հետո որ վերջանում էր, դադար էր լինում, մեկս մյուսի ասում ենք, մյատ անեկդոտ պատմենք, որ թեթևանանք։ Զինվոր որդուն ավելի մոտ լինելու համար է սեդան քարվաճար հասել, բայց պատերազմի թեժորերին որդու հետ նույնիսկ չի հասցրել խոսել, փոխարենը հոգետարել մյուս զինվորների մասին, նույնիսկ զենք վերցրել։ Մեր մինամյոտ իրամանատար ասեց, ցանկություն ունես գրակելու, ասեցի այո, փորձում եմ ամեն ինչից տեղեկացված լինեմ, այդպես միաց ինձ գցեցի ու ասեցի 5 հատ թուրք սպանեցի։ Կրիվը սովորական չէր, անոթացուները շատ էին, հարվածում էին անսպասելի, բայց տղաները ասում են դրանց դեմ պայքարի ձևն էլ էին գտել։ Հարվածային անոթացուները մեր համար դարել էր մի տեսակ սովորական երևույթ, դաժե կատակում էինք, դրա դեմ պաշտպանվելու միջոցը գտել էինք, էլի ասում էինք, որ տղեք, կուտակումներ չլինի ամենակարևորը, երբ որ տենում եք երկնքում անոթաճուկ կա, ուղղակի հեռացեք մեկը մյուսից։ Որքան էլ տղաները փորձել են պաշտպանվել հարվածային անոթաճուներից, սակայն հենց սրանց պատճառով զոհերից ու վիրավորներից խուսափել չի հաջողվել։ Մեքենան կանգնած որ տղեկ ճիշտն էին, ես մի քիչ հեռու էի, դե ման մեծ մեքենա է ուղղալա ձեն էր անում, դե ձենը ուժեղ է, ես մինչև գորացի, մինչև Ալենկոյով Կարպես Թումանյան Կարենի դասակն էր, Ալենկոյով դեն էի տալիս, որ մեքենան քշեմ, էլի չկա այնի, չհասցրեցինք, էլի արդեն շատ մոտ եկել, վախենք ունացել մարդկային կորուստներ, 5 հոգի հետո, քանի հոգի էլ միավորս է, 6-7 հոգի էլ միավոր է դեմին։ Տղաներին հարցնում ենք, ընտանիքն ինչպես դիմավորեց տևական երկար ու ծանր բացակայությունից հետո։ Իմ ընտանիքը գիտի, որ ես գավաթանից դուրս գամ, մի ամիս, օրինակ, կամ երկու ամիս չգամ տուն։ Իրանք սովոր են դրան արդեն, տեղական գիտեն, դրա համար շատ ասենք, հա, կապը եղել է հեռախոսային կապով, խոսացել ենք, նորմալ է։ Մարտի ժամանակ, երբ որ ժամանակ էր, մարտերի ժամանակ, երբ որ մի 10 րոպե դադար էր լինում, հեռախոսազանգերին, որ
պատասխանում ենք, տեսնում ենք, թե ովքեր են զանգել, ընդհանրապես մի բառ էին հարցնում, ասում ենք ինչ ա պատահել, ասում են ընդհանրապես ուզում ենք ձայնդ լսենք։ 44 օր դիրքերում անցկացրած ավակ լեյտենանտը վստահեցնում է, անկախ նրանից, որ հակառակորդը կռվում էր ժամանակակից զենքերով ու վարձկաններով, մեր զորքի մարտական ոգին շատ բարձր էր, այնքան որ կարողանում էին նույնիսկ անակնկալի բերել հակառակորդին։ Ու միշտ հույսեր ենք փայփայել, որ կունենանք հրաման արձակողական մարտ վարելու, առաջ գնալու, հակառակորդից դիրքեր գրավելու։ Պատերազմի ավարտի մասին խոսելիս մայոր Հայկ Սերգոյանը համոզված է, բանակցությունների արդյունքները թելադրում են առաջնագծում կռվող տղաները։ Կռվել ենք մինչև վերջ, ոչ մի զին որ չի հանձնվել, մնացածն էլ արդեն կռվել ենք, ուժներս չի պատել, այդ է եղել։ Ես չեմ էլ ուզում ուրիշ բաներ ոչ մտածեմ, ոչ է դուք մտածեք, էլի կռվել ենք, ուժներս չի պատել, իրանք մեզանից ուժեղ են գտնվել, կրել են, բայց մենք չենք հանձնվել, ոչ մի խրամատը, ոչ մի զինվոր չի հանձնվել, մինչև վեր կռվել ենք։ Մայոր Արմեն Ղազարյանն էլ տեղի ունեցածը պարտություն չի համարում, ասում է թերություններ կային, կշտկենք ու հաջորդ պատերազմը արդեն մենք կսկսենք։ Քելբաջարը տվել ենք, ընդ որ սարք են, նորմալ դեր սարք են, հետ առնանք վերցնենք ձեռներից, չի մնա իրանց այդ քելբաջարը։